Եվ այսօր կանդրադառնանք Մոնթեի սիրո պատմությանը, որովհետև ինչպես գիտենք Մոնթեն իր կյանքը նվիրելով հայրենիքին մահացավ 35 տարեկան հասակում, բայց այսքան բավականին երիտասարդ եւ հենց այդ տարիքում նա ուներ սիրած կին, սիրո պատմություն, որը չհասցրեց միջև վերջ վայելել, չնայած որ Սեդան ասում է, որ Մոնթեն միշտ իմ կողքին է, եւ Մոնթեի ֆիզիկական բացակայությունը չի նշանակում, որ նա այստեղ չէ, երկրի վրա չէ, նույնիսկ մեջբերեմ իր խոսքերը, ասում է, ես նրան զգում եմ, ինչպես որ Սեդան է ասում։ Եվ այսօր մեր Սիրաշապտին կնվիրենք Մոնթեին եւ Սեդային, եկեք տեսնենք, թե ինչ սիրո պատմություն են նրանք ունեցել։ Սեդան ու Մոնթեն ծանոթացել են Լիբանանում, ամանորի գիշերը, երբ Սեդան դեռ 15 տարեկան էր, չափազանց հարցասեր։ Ու Մոնթեն, որն ամեն ինչից տեղյակ էր, սիրով պատասխանում էր Սեդայի բոլոր հարցերին։ Մոնթեն սիրում ու գնահատում էր բնական գեղեցկությունը։ Սեդայի խոշոր աչքերն ու ածուխի նման սև մազերը գերել էին նրան։ Մի անգամ դպրոցական պտույտ ունեինք, հիշում է Սեդան։ Մոնթեն եկավ, ես ձեռքս մեկնեցի բարևելու ու ինքը շատ փոքրիկ համբույր տվեց շրթունքներիս։ Ես չգիտեմ, երևի կարմրեցի, ամբողջ գյուղը այնտեղ էր, իմ դասընկերները, ու ես սկսեցի արդարանալ, թե Ամերիկայում այդպես են բարևում։ Երևի այդ ժամանակ արդեն 16 տարեկան էի, իսկ ինքը 21։ Հետո ինձ ասաց, մազերդ այնպես փայլում էին ու աչքերդ մեծ-մեծ, որ էլ չդիմացա, բայց էլի սեր չխոստովանեց։ Քեզ ինչպես ներկայացնենք։ Ոչ մեկ ձևով։ Նրանք ամուսնացան շատ ավելի ուշ, 1991 թվականի օգոստոսի 3-ին։ Սեդան պատմում է, որ Մոնթեն շատ տարեթվեր կարող էր մոռանալ, բայց 4 տարեթիվ չէր մոռանում։ Իր ու Սեդայի ծննդյան օրերը, իրենց ծանոթության ու ամուսնության օրերը։ Սեդան չի սիրում, երբ Մոնթեին ռազմատենչ մարդ են ներկայացնում, որովհետև, ինչպես ինքն է ասում, Մոնթեն չափազանց ռոմանտիկ էր և չէր սիրում պատերազմը։ Իսկապես Մոնթեն միայն զինվորականն չէ, և իր համոզումները, իր գենսաձևը, իր ապրելակերպը, իր մտածած ձևը, ամեն ինչ կփաստեն, որ ինքը շատ համամարտկային մարդ մներ։ Եվ ամենակարևոր բաները մեկը իրեն համար մարդկային իրավունքներն էին, եւ ոչ թե միայն մարդկային, այլ բոլոր ապրող էակներուն, բոլոր ապրող բաներուն, բնության, երկրակունտին ամբողջ է սկսել։ Եվ ինքը մեր ամենօրվա կյանքի մեջ անգամ ցույց կտարած է։ Սեդան Երևանը շատ է սիրում, որովհետև իր և Մոնթեի համատեղ կյանքի ամենագեղեցիկ հատվածը Երևանի հետ է կապված։ Նա այսպես է հիշում. Սրճարաններ շատ չէինք գնում, երբեմն առագաստ էինք գնում, քանի որ մոտ էր հանրակացարանին, որտեղ ապրում էինք։ Առավոտները հաճախ Կասկադի մոտ գտնվող փոքրիկ սրճարանն էինք գնում, փռում էինք մեր տետրերն ու գրքերը ու սկսում կարդալ պարապել։ Մոնթեն, որ բանտում էր եղել, փակ տեղեր չէր սիրում, ազատ ու բաց տեղեր էր նախընտրում։ Ես աշխարհի շատ երկրներում ու քաղաքներում եմ ապրել, բայց Երևանն իմ տունն է։ Հիմա էլ, երբ Երևան եմ գալիս, առաջինը Եռաբլուր եմ այցելում։ Գնում եմ նաև Գեղարդավանք, որտեղ ամուսնացել ենք։ Մոնթեի մահից 7 տարի անց Սեդան ամուսնացավ Մոնթեի մանկության ընկերոջ հետ։ Ջոյլը Մոնթեի ամենահավատարիմ ընկերն էր։ Սեդան նշում է, որ իրենք երկուսն էլ կարոտում ու զգում էին Մոնթեի կարիքը, և գուցե հենց այդ ընդհանրությունն էլ ստիպեց նրանց ընտանիք կազմել։ Դա Ջոյլն էլ է ընդունում, ասում է Սեդան ու շարունակում. Մեր որդին պարգև էր ինձ հավանաբար Մոնթեից։ Որդիս շատ լավ գիտի Մոնթեն ով է, և ինձ հաճախ ասում է. «Մամ, այնքան կուզեի իրեն հանդիպել»։ Սարոն Սեդայի որդին 13 տարեկան է, և այն տարիքում է, երբ հայրն իրեն պատմում է իր 13 տարեկանի մասին։ Այդ բոլոր պատմությունները կապված են Մոնթեի հետ, որդու անվանակոչման առումով երբեք հարց չի ծագել. Նա պետք է լիներ Սարո Մոնթե։
Սեդան ու Մոնտեն վաղուց էին որոշել, որ եթե արուզավակ ունենան, պիտի անվանեն Սարո, որովհետև Մոնտեին էլ ոմանք Սարո էին կանչում։ Բացի այդ, Մոնտեն ուզում էր, որ իրեն զավակի անունը Ստարով սկսվի։ Ով գիտե, գուցե Սեր բարի հետ էր զուգահեռ անցկացնում։ Երբ ծնվեց Սեդայի ու Ջոելի տղան, երկուսն էլ գիտեին, որ ծնվել է Սարո Մոնտեն։ Տղայի կնքահայրը Մարկարն է, Մոնտեի ավակ եղբայրը։ Բարևի Սեդա։ Լավ, շատ գոհար եմ ինձ հետ։ Եթե ամ բոլոր գործերը հաջող անցնին, կալի շապատներուն եւ արեն, գուսամ գարենալ կալ քոնե երկու շապատը, քոնե երկու շապատը, բայց պետք է գործերը հաջողին։ Գներես, նորենս եմ, գներես։ Սեդան ասում է. Ինձ շատ են հարցնում, եթե Մոնտեն ողջ լիներ, ապա ինքն էլ կպայքարեր, ինչպես կվարվեր այսօր։ Կարծում եմ, որ նրան սպանած կլինեին, որովհետև Մոնտեն չափազանց սկզբունքային, շատ անկաշառ եւ ամեն գնով առաջ գնացող տեսակ էր։ Մոնտեի երազանքն էր տեսնել Հայաստանն առանց կաշառակերության, ու նա ասում էր, որ մեր պայքարը երբեք չի ավարտվելու, քանի դեռ Նախիջևանը, Ջավախքը մերը չեն։